Բարև ձեզ, Արամադյան Հայաստանի Պետական Հերոսադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով Ջավախքի մեջ նորակառույց դպրոց 6 աշակերտի համար, Արցախի մեջ լեռնային զբոսաշրջության զարգացման համար աշխատանքներ կդարվին, Թրքական բանակը նոր ռազմաձովային հարիս կկառուցի Սև ձովի ափին, Իսրայելը կնախաձեռնի քարակոմ 15 ընդդեմ Թուրքիա-Ռուսաստան մերձեցման, Financial Times-ը Թուրքիո համար դնդեսական աճի անգում կանխատեսած է, Օվաճակը առաջին անգամ քյողաբեդին գին տեխնաձողնի, Մոսկվայի մեջ կդեղատրվի Շարլ Ազնավուրի հուշարձանը։ Ախալքալաքի շրջանի ապնյակյուղին մեջ տեղի ունեցավ եվրոպական չափանիշներու համապատասխան նորակառույց դպրոցի պասման հանդիսավոր արարողությունը։ Ախալքալաքեն ապնյակյուղ հասնելու համար առնվազն 1 ժամ կբահանջվի։ Պատճառը հեռավորությունը չէ, ընդամենը 23 կիլոմետր է, խնդիրը ճանապարհներու վատվիճակն է։ Հերուն միակույն դուներու Արանքեն աչքի գինակապույտ ջերմակույնի նորակառույց դպրոցը։ Ապնակյուղի դպրոցի բացման արարողության ներկա է նախալքալաքի Սագրեպուլոյի նախակա Նայիրի Իդիցյանը, ախալքալաքի գրթական փնաբաշար Գետրոնի ղեկավար Թերեզա Չուչյանը, Գոգաշեն և Քարսեպ քյուղերու դպրոցներու դնորենները, քյուղի բնակիչներ և այլք։ Գարմիր ժապավենը գդրելու բադիվը վերաբախվեցավ դպրոցի 6 աշակերտներուն և փնաբաշար Գետրոնի ղեկավարին։ Արցախն իսկապես ունի արկածային զբոսաշրջության զարգացման համար մեծ հնարավորություններ։ Խոսելով Արցախի մեջ լեռնային զբոսաշրջության զարգացման մասին, Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցին ասաց է, Արցախի հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու և զբոսաշրջության նախարարության զբոսաշրջության վարչության պետ Արդակ Գրիգորյանը։ Անոր խոսքով այդ առումով Արցախի բնությունը թույլ կտա եզրակացնելու, որ երկիրը կրնա իր ուրույն տեղը զբաղեցնել որպես արգաձայն զբոսաշրջության ուղղություն։ Բացի այդ, լեռնամակլցման գրեթե բոլոր հիմնական ուղղությունները կապված են տվյալ տարածքային պատմամշակութային առանձնահատկություններուն հետ, ասել է թե վանքեր, բերդեր, անոնց մասին պատմվող տարբեր առասպելներ, որոնք ավելի հետաքրքիր կգտնան դարձնել լեռնամակլցումը կամ քայլարշավները, որոնք կարող են գրավել տարբեր նախասիրություններ ունեցող զբոսաշրջիկներ։ Ըստ Սպուտնիկ լրատվականի, Չին թրքական բանակ Արեմադյան Հայաստանի մեջ սկսած է ռազմաձովային խարիս կառուցել։ Ինչպես կհայտնի NTV հեռուստաալիքը, խարիսը պիտի կառուցվի Դրաբիզոն քաղաքի մոտակայքին։ Այս խարիսը պիտի ելադարձաշրջանի 9-րդ թրքական ռազմաձովային խարիսը։ Թուրքիան արդեն ռազմաձովային խարիսներ ունի Մերսինի, միջերկրական ձովի ափին գտնվող Ալեքսանդրեդի, Էգեյան ձովի, Աքսազի և Ֆոչայի Մարմարաձովի, Քրջուկի, Սև ձովի Էրկիլի, ինչպես նաև Կոստանդուբոսո և Չանակալեի մեջ։ Արեմադյան Հայաստանի դարածներում բռնակրավում են շուրջ 100 տարի հետո, սա առաջին անգամն է, երբ թուրքական ուժերը այսպիսի խարիս կկառուցեն հայկական տարածքի վրա։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը խստորեն գտադաբարդե այս անհարգալից վերաբերմունքը ուղված Արեմադյան Հայաստանի ինքնիշխանության թեմ։ Արեմադյան Հայաստանի բռնակրված տարածքին այդ ռազմաձովային խարիսխի գարուցումը գահագասե միջազգային իրավունքին։ Խառնաշփոթեն խուսափելու համար նախագահ Արմենակ Աբրահամյանը գիհիշեցնե, որ Արեմադյան Հայաստանը գահանտիսանա պետությունը, որ չեզոք հայտարարված է, ինչպես միշտ թրքական կառավարությունը գժխտի Արեմադյան Հայաստանի չեզոքությունը, քանի որ ցեղասպանություն իրականացնել է յետ կան գժխտի Արեմադյան Հայաստանի եւ անոր հայ բնակչության հանդեպ ունեցած բոլոր իրավունքները։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը գիհիշեցնե նաեւ, որ Արեմադյան Հայաստանը վավերացուցած է մագիձովային իրավունքի պայմանատրությունն ու անոր 11-րդ մասի արձանագրությունները, որոնք մագի գոմ է ընդունված են թեկտեմբեր 10.1982 և օգոստոս 9.2016 թվականներուն։ Հիշեցնենք, որ 1917 թվականի թեկտեմբերի 29-ին խորհրդային Ռուսաստանի ժողովում խորի գոմի ընդունված Թուրքա-Հայաստանի մասին դեկրետով ջանցված է Թուրքա-Հայաստանի հայության ազատ ինքնորոշման իրավունքը ընդհուպ մինչև անոր լիակատար անկախությունը։ 1920 թվականի հունվար 19-ին Փարիզի վեհաժողովի ժամանակ Թաշնագից դերություններու քերակույն խորհրդի կողմէ դե ֆակտո, իսկ 1920 թվականի մայիսի 11-ին Սանրեմոյի վեհաժողովին դե յուրե ջանցվեցավ որպես անկախ և ինքնիշխան պետություն։ 1920 թվականի նոյեմբերի 22-ին Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրով որոշվեցավ հայ-թրքական սահմանը։ Հարգ է նշել, որ Արեմադյան Հայաստան պետությունը մագի կողմէ չէ ջանցված Թուրքիո կողմէ բռնակրված լալու պատճառով։ Հիշեցնենք, որ 1894-1923 թվականներուն Արեմադյան Հայաստանի գրաված տարածքներուն թրքական երեք կառավարություններու կողմէ փնիկ հայ ժողովուրդը ենթարկված է ցեղասպանության։ Գարին քաղաքը Արեմադյան Հայաստանի պաշտոնական մայրաքաղաքն է, որ ջանցված է Թաշնագից պետություններու կողմէ 1920 թվականին։ Հետևաբար միջազգային իրավունքը անդեսելը թուրքո-քորձունեության հիմնական սկզբունքը կհանդիսանա, քանի որ այդ իրավունքը թերիր օգտին չի կորձեր։
Ռուսաստանի հետ Թուրքիո մերձեցումը մեծապես վնասացուցած է Իսրայելին, որն ալ անոնց հակադրվելու համար հակաձրագրեր կորոնե։ Ըստ իսրայելյան հերոստալիքի, Իսրայելը կփորձի ստեղծել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Իսրայել, Հունաստան, Գիբրոս աշխարհակահաղական դաշինք, Ռուսաստան, Թուրքիա դաշինքին մարտահրավերն է դելու համար։ Բենյամին Նաթանյահուի եւ Ռուսաստանի Տաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպման մասին Իսրայելի վարչապետի Քրասենյագեն հնչած հայտարարություն են քանի ժամ անց Թելավիվը հայտնած է, որ Իսրայելը մտադիր է տաշնակցելու Ամերիկայի Միացյալ Նահանգներու հետ, ինչպես նաեւ աշխարհակահաղական դաշինք պիտի ստեղծի Հունաստանի եւ Գիբրոսի հետ, Ռուսաստանի եւ Թուրքիա կողմէ գլխավորվող դարաշրջանային դաշինքին թեմ։ Արդեն սկսել են Կարիագի հաջորդ հանդիպումը կազմակերպելու բանակցությունները, որում պիտի մասնակցին Իսրայելի, Հունաստանի եւ Գիբրոսի վարչապետները, ինչպես նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետքար դուղարը։ Քան հերոստալիքը գահայտարարել է, որ այս հանդիպման միջոցով Թելավիվը կփորձի Վաշինգտոնին համոզել, որպեսի բարձրագույն աջակցություն ցուցաբերի Իսրայելի, Հունաստանի եւ Գիբրոսի նորարանցքին, որ նաեւ կգրե միջին արևելյան ժողովրդավարական առանցքանունը։ Ըստ նույն աղբյուրին, Միացյալ Նահանգները կքննարկեն, ինչպես որ նոր առանցքի երկրներում միջև համագործակցության դարբեր ոլորտները, այնպես էլ միջերկրականի մեջ Քարիագի կողմի ռազմական զորավարժություններ կազմակերպելու հնարավորությունը։ Գիբրոսի մեջ ամերիկացիներուն աճը կան հանգստացնեն նախագահ Պուտինին։ Ռուսաստանի Տաշնության արտաքին գործոստ նախարարը վերջերս հայտարարած է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներու ռազմական դիրքորոշումը Գիբրոսի նկատմամբ անպատասխան բիդի չմնա, նշած է քանը հղելով միջազգային հարցերով վելուծապաններուն։ Բրիտանական Financial Times-ը Թերթը Թուրքիո դանդեսության վերաբերյալ բավական հորեդեսական հոդված հրապարակած է։ Հոդվածը ընդրադարձած է նախորդային Թուրքիո վիճակրական ընկերության կողմէ հրապարակված դանդեսական ցուցանիշներուն, ըստ որոնց 2018 թվականի 3-րդ քառորդին երկրի դանդեսական աճը ընդամենը 1.6% քրանցված է։ Թուրքիո թրամական միավորի ճգնաժամը հանգեցուցած է քնաճի մակարդակի բարձրացման, որուն հետևանքով 3-րդ քառորդին դանդեսական աճը թանթաղացած է։ Հետևաբար հավանականությունը մեծացած է, որ երկեն ներս դանդեսական ընդդացը սկսի, կգրե Բրիտանական Թերթը։ Աղբյուրը նկատել կուտա, որ այս տնտեսական անգումը ամենամեծն է 2016 թվականի հուլիսի 15-ի հեղաշրջման փորձեն հետո։ Financial Times-ի կնահատմամբ 2019 թվականի Թուրքիո տնտեսական աշխուժությունը նշանակալիորեն գթանթաղի։ Թերթն իր դեսագետը կհիմնավորե նաև այն փաստով, որ միջազգային վարկանիշային Moody's ընկերությունը 2019 թվականի Թուրքիո համար 2% տնտեսական անգում կանխատեսած է։ Դերսիմի օվաճկ նահանգի Բուզդու Թեփեկյուղի քաղաքապետի Տեկնազու Շիլանաստանը նշած է, որ կանայք նախ եւ առաջ իրենք իրենց պետք է հավատան։ Օվաճկի քզեքյուղի երդասարտ բնակչուհի 24-ամյա Շիլան Ասլանը քաղաքապետի ընտրություններուն առաջացած է իր տեկնազությունը։ Քաղաքապետի Տեկնազուն նշած է, որ շատ մեծ ուշադրություն պիտի դարձնե մանուկներու եւ կանանց իրավունքներու պաշտպանության։ Քյուղերու մեջ կանայք աշխատանքներու պատճառով իրենց երեխաներուն հետ շատ ժամանակ չեն գնարանցնել։ Շիլան Ասլանը նշած է, որ մեծ կարևորություն պիտի դա նաև ընթերցանության։ Ինքն իր օրինակով պիտի փորձի զայն վարագիչ դարձնել բնակիչներու շրջաններեն ներս։ Ասլանի խոսքերով կանայք ամեն ոլորտը ներս կգնան աշխատիլ, այնինչ կգնան կանայք ընել միայն թե ցանկություն պետք է։ Այնինչ այստեղ գնեմ, գսեն թե անհնար է, որ գինը ընե։ Մենք կանայք նախ եւ առաջ պետք է մենք մեզի հավատանք, նշած է ան։ Շանսոնիեի երաժշտական ստեղծագործությունները հնարավոր է, որ շուտով հնչեն Զամոսկվորեջի գտնվող Մոսկվայի երաժշտության միջազգային դունին մեջ, եթե հուշարձանը դեղագայվի հաստատության փագեն ներս։ Քաղաքի իշխանությունները թեր հարցում կանցնեն բնակիչներուն հետ, թե որտեղ ավելի լավ գլա դեղատրել ազնավորին նվիրված հուշարձանը։ Ինչպես վարպերականին հայտնած է Ռուսաստանի Տաշնության մեջ ժողովրդի Սպյուրքի նախագահ Աղասի Արապյանը, Մոսկվայի քաղաքային Թումային մեջ հավանության արժանացած է հուշարձանը մայրաքաղաքի Գետրոնին դեղատրելու միտքը, սակայն հուշարձանի դեսքը որոշելու համար պետք է նախ ընդերվի համապատասխան վայրը։ Հուշարձանը պիտի պատրաստվի բրոնզով, քանդակը պիտի կառուցվի հայ համայնքի միջոցներով։ Ազնավորի իր ողջ մանկությունը անցուցած է ռուսական միջավայրի մեջ, անոր ծնողները խոսած են ռուսերեն եւ անշատ կսիրեր այցելել Մոսկվա։ Այդ հուշարձանը պիտի դառնա ռուս-ֆրանսական, ռուս-հայկական եւ ընդհանրապես բազմամասկ բարեկամության խորհրդանիշ, նշած է Արապյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Սասուն Շադախի ռազմաբար գդարումը։
Եսալովական փողոցանդարտերը ներկայացված է Արեմոդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության 60-ական գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։